ավարտվում է 2010 թվականը։ IMEX Group ընկերության համար հաջողություններով լի եւս 1 տարի։ Բայց կատարենք անդրադարձ նախորդ տարիների։ IMEX Group ընկերությունը ստեղծվեց իր արժեվ դնելով նպատակ՝ հայ սպառողին մատուցել բարձր որակի ապրանքներ եւ կատարյալ ծառայություններ, առաջնորդվելով որակ, ճաշակ, նորավոչություն եւ հարմարավետություն սկզբունքներով։ Այդ սկզբունքները մինչ այսօր գործում են IMEX Group-ի գործունեության բոլոր ասպարեզներում, թե տարիների ընթացքում ստեղծված շինարարական ապրանքների եւ ներքին արդարման պարագաների տարածաշրջանում ամենամեծ ցանցում, թե աշխարհահռչակ բրենդների հագուստը Հայաստանում ներկայացնելու բարձր համային հատկանիշներ ունեցող սննդի ներմուծման եւ սեփական հուսալի արտադրության ոլորտում։ Երբ տարիներ առաջ IMEX Group-ը կատարեց առաջին քայլը այն ճանապարհին, որով ընթանում է, այդ ճանապարհը կոչվեց «Ուղի դեպի կատարելություն»։ IMEX Group-ը իր գործունեությունը ծավալում է 4 ոլորտներում։ Առաջին ոլորտը շինարարական ապրանքների ներմուծումն ու վաճառքն է, որը իրականացվում է կերամիկա և իդեալ համակարգի խանութ սրահների միջոցով։ Երկրորդ ոլորտն է ձավարեղենի ներմուծումը, փաթեթավորումն ու մեծածախ վաճառքը, որն իրականացվում է Մարանիկ ընկերության միջոցով։ Եվս մեկ ոլորտ, այնպիսի աշխարհահռչակ բրենդների ներկայացումը Հայաստանում, ինչպիսիք են Emporio Armani-ն, Hermenegildo Zeynan, Salamandra և այժմ արդեն Barbary բրենդները։ Եվ իհարկե սեփական արտադրություն։ Իտալական հանրահայտ Litocol ընկերության հետ համատեղ իտալական տեխնոլոգիայով արտադրվում է սալիկի սոսինց եւ այլ շինարարական հավելանյութեր։ Շինարարական ապրանքների ներմուծման եւ իրացման հարցում մեր գործընկերների ցանկը նույնպես բավական ներկայացուցչական է։ Հիմնական գործընկեր երկրներն են Իտալիան, Իսպանիան եւ Գերմանիան։ Հայաստանում մենք ներկայացնում ենք Baxi, Mercury, Farral, Schulz, Rush, Kinhill, Keramika Dolomite, Vidima եւ այլ ապրանքանիշներ։ 2010 թվականը ընկերության համար խորհրդանշվեց բազմաթիվ ձեռքբերումներով։ Փետրվարին բացվեց Իդեալ համակարգի 3-րդ հիպերմարկետը Հանրապետության 3-րդ քաղաքում, Վանաձորում, Լոռու և Հարևան մարզերի բնակիչներին հնարավորություն ընձեռելով կատարել շահավետ և հարմարավետ գնումներ Վանաձոր քաղաքի Իդեալ հիպերմարկետից, առանց լրացուցիչ ժամանակային և ֆինանսական ռեսուրսների կորստի։ Ապրիլին բացվեց եւս մեկ խանութ Դավիթ Հաշեն համայնքում, ընձեռելով շինարարական ապրանքների առևտրի քաղաքակիրթ հնարավորություններ։ Ավանի բնակիչներն էլ ստացան հնարավորություն իրենց համայնքում օգտվել Իդեալ համակարգից, քանի որ սեպտեմբերին Ավանում Իդեալ համակարգը ներկայացավ ընդարձակ ու հարմարավետ նոր խանութ սրահով։ Մեկ ամիս անց, հոկտեմբերին, վերաբացվեց Մալացիա Սեբաստիա համայնքում Ռաֆու փողոցում գտնվող Իդեալ համակարգի խանութ սրահը։ Այժմ բնակիչներին ներկայանալով Իդեալ համակարգին հատուկ չափորոշիչներով, որոնց հիմքում ընկած է քաղաքակիրթ առևտրի արժանավայել միջավայրի ստեղծումը, ընդարձակ և լուսավոր սրահներում ապրանքների ընտրության հարմարավետության ապահովումը և սպասարկման բարձր մակարդակի կազմակերպումը։ Իդեալ համակարգից օգտվելն առավել հարմար դարձնելու նպատակով 3W Ideal System.am կայքում առաջին անգամ հայաստանյան շինարարական ոլորտում ներմուծվեց շինարարական ծառայությունների պատվիրման համակարգ։ Այսուհետ գտնվելով տանը, յուրաքանչյուր մարդ այցելելով կայքը կարող է պատվիրել 100-ից ավելի ծառայություններ, որոնք սեղմ ժամկետներում կմատուցվեն Եվրոպայում վերապատրաստված հմուտ և բարեկիրթ վարպետների կողմից։ Այցելելով Ideal System.am ինտերնետային կայքը, կարող եք ծանոթանալ Ideal համակարգի նոր ձեռքբերումներին, շինարարական ոլորտի ամենաթարմ նորություններին և իհարկե Ideal համակարգի խանութ սրահներում պարբերաբար իրականացվող ակցիաներին և միջոցառումներին։ Նույնպես 2010 թվականին բացվեցին աշխարհահռչակ բրենդներ ներկայացնող եւս 2 խանութ. Salamander խանութ սրահը Տերյան 59 հասեում և Barbary-ն հյուսիսային Բողոտայում։ Հայաստանում ներկայացված աշխարհահռչակ Barbary խանութում միմյանց հետ համերաշխ համագործակցում են որակն ու ստեղծագործող միտքը, հմայքի ու նրբագեղության զգացողությունները։
Արտադրության ոլորտը 2010-ին համալրվել է բարձր տեխնոլոգիական և ժամանակակից մեթոդներով արտադրված մետաղապլաստ բիթերմ խողովակներով, որոնք շնորհիվ բարձր որակական հատկանիշների արտադրությունում կիրառված գերմանական տեխնոլոգիայի, ինչպես նաև միջազգային ստանդարտներով փորձարկված հումքի ապահովում են 10 աստիճան դիմացկունություն և էկոլոգիապես անվտանգ գործածություն։ IMEX Group ընկերությունն առաջնորդվելով զարգացմանը նպաստող մտածողության թելադրանքով հասարակությանն է ներկայացնում ոչ միայն ինովացիոն տեխնոլոգիաներով արտադրված արտադրանք, այլ նաև ապահովում է ինֆորմացիոն հասանելիությունը, որպես օրինակ ստեղծելով 3W-bitern.am կայքը, որտեղ ներկայացված են արտադրության հետ առնչվող հետաքրքիր և բազմակողմանի տվյալներ։ Նոր ապրանքատեսականի ներկայացրել է նաև Lithocol AMCO ընկերությունը, հայկական շուկայում սկսելով արտադրել օժտված բարձր որակական հատկանիշներով Lithogips ծեպամածիկը, նոր Lithocol K10-ը, Facciatasosinza և Lithoplan Grosso G20, Lithoplan Finitura I3, Lithoplan Intonaco G3, Lithoplan Intonaco B3 սվաղանյութերը։ Հետ չի մնացել նաև Մարանիկ ընկերությունը, սպարողներին ներկայացնելով անուշահոտ և անուշաբույր համեմունքների նոր լայն տեսականի։ Մարանիկ ընկերության համեմունքների շարքը ապահովում է համեմված կերակրատեսակների հեքիաթային և անմոռանալի համն ու բույրը։ Մենք արդեն հաղթանակել ենք տարբեր ոլորտներում, բայց չենք պատրաստվում կանգ առնել, քանի որ ոլորտները շատ են ու դեռ կարիք ունեն հասնելու կատարելության։ Եվ կհասնեն, քանի որ մենք համախմբված ընթանում ենք մեկ ճանապարհով։ Սա մեր ընտրությունն է։ Մենք ունենք նպատակ, որին ձգտում ենք, ունենք ուժ, որին հավատում ենք։ Յուրաքանչյուր արգելք հաղթահարում ենք միասին, մեկ միասնական բռունցքով։ Միասին մենք կարող ենք նվաճել ավելին։ Համախմբվածությունը, կազմակերպվածությունը և կարգապահությունը մեր էությունն է, և մենք հպարտ ենք, որ մեզանից յուրաքանչյուրը մի մասնիկ է այն ամենի, որ կոչվում է IMEX Group։ Մենք վստահ ենք մեր ուժերին, մենք կարող ենք, մենք ուզում ենք և մենք հաղթելու ենք, քանի որ մեր նպատակը հստակ է՝ կատարելություն ամեն ինչում։ Միասին մի բռունց հաղթողի, միշտ առջևում, միշտ ուժեղ ուսուսի, մենք միշտ քեզ հետ ենք կապում ապագան, թիմ, որ կարող է գերտել ապագան, աստղին ընդարաշ, որ պայլում է հեռում, IMEX միշտ վարաշ, դեպի ապագան, դիմով հաղթական, IMEX միշտ վարաշ, աստղին ընդարաշ, որ պայլում է հեռում, IMEX միշտ վարաշ, դեպի ապագան, դիմով հաղթական, Սոշ միասին,